Ողջույն հարգելի հայրենակիցներ, Հայ Հայաստանի ներկայացուցիչները մասնակցում Արագած դիվոր և իրականացնել են հարուսարշանը։ Տեղեկացնել նրա ովքեր չգիտեն, Արագածից է ՀՊ-ի թեկնածու և մենք բազմիցս նշել ենք, որ գործ ունենք իրացողների դաշինքի հետ, որ ներկայացնում է իշխանությունը։ Մենք հոր անցածուհին ուրացել, մյուսը եղբոր անցած ճանապարհն ուրացել, և մենք վաղաշապատցիներին կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրությանը և մերժել ուրացողների դաշինքին, իսկ մենք Մայր Հայաստանն ենք, իր 4 թվյաթերթիկն ենք։ Մայր Հայաստան, Համար 4, Համար 4, Մայր Հայաստան։ Շարժենք արդեն դեպի տարածքով և կներկայացնենք մեր մոտեցումները գյուղացիներին։ Ոչ շատ դժվար խորա։ Արագած գյուղի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը, մենք քվեաթերթիկը Համար 4-ն ենք, ձեզ բոլորին կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրություններին, ինչը առաջարկում ձեզ Մայր Հայաստան կուսակցությունը։ Մայր Հայաստան կուսակցությունը վաղաշաբաթ խոշորացված համայնքի բնակիչներին առաջարկում է մանկապարտեզների անվճար լինելը, եկեղեցին պաշտպանված լինելը, դուք այսօր պիտի ընտրեք այն մարդկանց միջև ովքեր որ կանգնած են եկեղեցու կողքը, կանգնած են համայնքի բնակիչների կողքը, ուստի ձեզ բոլորին կոչ ենք անում, անպայման մասնակցեք ընտրությունների և ձեզ այն եք Համար 4 Մայր Հայաստան, Համար 4, Համար 4, Մայր Հայաստան։ Որ փոխեք, որ փոխեք։ Արագած գյուղի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, թվյաթերթիկ Համար 4։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել նոյեմբերի 16-ին կայանալիք հավաքանու արտահերթ ընտրությանը և մերժել ուրացողների դաշինքին։ Մենք ընտրողներին առաջարկում ենք քաղաքական մոտեցումներ և ծրագրային մոտեցումներ։ Սրանք ի հակադրություն մեզ կեղծ քրեական գործեր են կարում։ Մենք ակնկալում ենք վաղաշապատցիների ակտիվ մասնակցությունը և նրանց օգնությամբ հուսով ենք, որ պատմության աղբանոց ենք ուղարկելու քաղաքացիական պայմանագրին և նրան կցվածներին։ Ինչ է արել Նիկոլ Փաշինյանը։ Նախ թաքնվել է, չի մասնակցում ընտրություններին, որովհետև ասելիք չունի, արածը ցույց տալու բան չունի, որովհետև հասկանում են, որ իրենք գերցածր վարկանիշ ունեն։ Փորձել են դիմել աճպարարության, Խոյ համայնքը գողացել են Խոյի բնակիչներից, գործնականում լուծարել են Խոյ համայնքը և արհեստականորեն միացրել են վաղաշապատին այն հաշվարկով, որ իբր Խոյից կարողանալու են մեծ ձայներ կորզել և իրենց ցածր վարկանիշը էջմիացնում դրանով կոմպենսացնել։ Այս մեր բոլոր հանդիպումները Խոյ համայնքի արդեն 16 գյուղերում, մնացել է 2-ը, դա էլ վաղը կանենք։ Խոյ համայնքի գյուղերով անցել ենք և արձանագրել ենք, որ ՔՊ-ն մերժված է ոչ միայն էջմիացնում, այլ նաև Խոյ համայնքում։ Իրենք շատ լավ գիտեն իրենց ցածր վարկանիշի մասին։ Այն թեկնածուն, ում իրենք առաջադրել են, ուրացել է սեփական հոր անցած ուղին և միացել է մյուս ուրացողին, ով ուրացել է սեփական եղբոր անցած ուղին։ Մենք կարծում ենք, որ Արագածի բնակիչները, Արագածի ընտրողները
իրենց հուշկու պատասխանը կտան ուրացողների դաշինքին, որովհետև չի կարելի ուրանալ սեփական հոր անցած ուղին ու համարել, որ Արցախը թոք է եղել Հայաստանի վզին։ Իրականում քաղաքացիական պայմանագիրն է թոք Հայաստանի վզին։ Դա թուրք-ադրբեջանական թոք է, դա թոք է հայագացի բնակիչների վզին, որոնք կերեկվում են հարկերով, տուրքերով և մնացած կոռուպցիոն դրսևորումներով։ Մենք համոզված ենք, որ հայագացի ժողովուրդը արժանապատիվ քվեարկություն է իրականացնելու և մերժելու է սեփական հոր անցած ուղին մերժող թեկնածուին։ Եթե մարդը սեփական հոր անցած ուղին է ուրանում, ուրեմն կուրանա համայնքը, հայրենիքը, հայությանը։ Մենք Մայր Հայաստանն ենք և այս ընտրություններին մասնակցում ենք ծրագրային լուրջ հիմքով, քաղաքական հզոր թիմով և այն գաղափարախոսությամբ, որը հանուն մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցու է, հանուն մեր պետության է, հանուն մեր համայնքի է։ Մայր Հայաստան, Համար 4, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխեք, միացիր։ որ փոխեք։ Հարգելի արագացի բնակիչներ, դուք բոլորդ հետևել եք ընտրությունների քարոզարշավին և տեսել եք, որ մենք ծրագրային դրույթներով ենք հանդես գալիս։ Մենք քաղաքական ձևակերպումներով ենք հանդես գալիս։ Սրանք մեզ հակադրելու ոչինչ չունեն։ Սրանց կողմից հակադրությունը, բարև ձեզ, սրանց կողմից հակադրությունը միայն քրեական կեղծ հետապնդումներն են և ծրագրի իսպառ բացակայությունը։ Ձեր գյուղի համար, բարև ձեզ, ողջունում ենք ձեզ, ձեր գյուղի համար շատ կարևոր է մերժել ուրացողների դաշինքին, որովհետև սա բոլորիս պատվի ու արժանապատվության խնդիրն է։ Իրենք ասելիք ու անելիք չունեն։ Իրենց ասածն ու անելիքը մենք տեսել ենք թալանի տեսքով, կոռուպցիայի տեսքով, գների բարձրացման տեսքով։ Սրանք հույս ունեն, որ իրենց կցված թուրքական 5-րդ Շահրասյան հետ միասին կարողանալու են ձեզ խաբել, քվեները կորզել ու այսպիսի ճանապարհներ ձեզ մատուցել թալանված համայնք, ձեզ մատուցել ջերմոցների համար գերթանկ վճարներ, ձեզ մատուցել վճարովի մանկապարտեզներ և ի վերջո ձեզ մատուցել կեղծ պատարակներ։ Մայր Հայաստանը հանուն մեր եկեղեցու, հանուն մեր համայնքի, հանուն մեր պետության է մասնակցում այս ընտրություններին և մենք ակնկալում ենք ձեր լիակատար աջակցությունը։ Մայր Հայաստան, Համար 4, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխեք, միացիր, որ փոխեք։ Համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, Համար 4, Համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, Համար 4, միացիր, որ փոխեք, միացիր, որ Ոստանես դում են դպրության, տապսի ողջնավ, նոր պայքարի ողջայության։
Արինապի, ստքին ու անհավատի, մայր տաճարի, լույսը հովի, կեզ պահպանի աստողորդին, սերին բալաշապատ սուրգին, էջ միացին, իր մայր Հայաստան, սերին բալաշապատ սուրգին, էջ միացին, իր մայր Հայաստան, Ողջույն սիրելի բնակիչներ, մենք Մայր Հայաստան կուսակցությունն ենք, մենք ներկայանում ենք համար 4 քվեաթերթիկով, սիրելի Արագածի բնակիչներ, ձեր այսօրվա արժանապատվությունը, ձեր այսօրվա ձայնն է, եւ որպեսզի Արագածը ունենա արժանապատիվ համայնք, պետք է մերժի քաղաքացիական պայմանագրին եւ հնարավորություն չտա շարունակել իր այս ապիկար գործը։ Սիրելի բնակիչներ, մենք Մայր Հայաստանն ենք, մենք այն կուսակցությունն ենք, ովքեր որ ինքնակամ են, ինքնուրույն են, կցորդը չեն ոչ մեկի, ոչ նախկինների, ոչ ներկաների։ Սիրելիներս, տվեք մեզ հնարավորություն, ծանոթացեք մեր ծրագրերին եւ ձեր քվեով հնարավորություն տվեք ի կատար անել այն բոլոր ծրագրերը, որը որ ներկայացրել են ձեզ։ Սիրելիներս, մենք հայ եկեղեցու կողքին ենք, մենք հայրենիքի կողքին ենք, մենք հայ արժանավոր զավակի կողքին ենք, եւ որպեսզի իրագործենք մեր բոլոր ծրագրերը, թույլ տանք մեր երկիրը շարունակի արժանապատիվ, արժանավայել ապրել, տվեք մեզ հնարավորություն։ Նոյեմբերի 16-ին գնալով ընտրատեղամաս, կատարելով ընտրություն, ձայնը տալով Մայր Հայաստան կուսակցությանը։ Եվ ուրեմն, Մայր Հայաստան, համար 4, եւ եթե ուզում եք փոխել, միացիր, շնորհակալություն։ Արագած գյուղի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը, մենք քվեաթերթիկով համար 4-ն ենք, ձեզ բոլորից կոչ ենք անում ակտիվ մասնակցեք ընտրություններին եւ ձեր ձայնը տվեք Մայր Հայաստան կուսակցությանը։ Ինչ է կատարվում հարգելի բնակիչներ, մենք այսօր մեր ծրագրերն ենք ձեզ ներկայացնում, իսկ նրանք մեր դեմ փորձում են գործեր կարել, բայց ուզում եմ ասել, նշել, որ դա մեզ չի խանգարում եւ չի վախեցնում։ Ուստի բոլորիդ կոչ ենք անում անպայման մասնակցեք ընտրություններին։ Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխեք, միացիր, որ փոխեք, Նորից ողջունում ենք Արագածի բնակիչներին, Մայր Հայաստան կուսակցությունն է ձեզ ներկայանում Գրիշա Հարությունյանի, Դավիթ Կարապետյանի առաջնորդությամբ։ Սիրելի Արագածի ժողովուրդ, ձեզ ուզում ենք տեղեկացնել, որ Խոյ համայնքը եւ Վաղաշապատ խոշորացված համայնքը միացնելով իրար, քաղաքացիական պայմանագիրը ՔՊ-ական Արգիշտի Մեխակյանի գլխավորությամբ եւ Հանրապետություն կուսակցության հետ ուզում են Վաղաշապատից դարձնել Երևանը, Վաղաշապատը դիտարկելով Թալանի մի նոր աղբյուր ձեզ դարձնել Թալանի մատերիալ։ Այս պահին գտնվում ենք ՔՊ-ական Արգիշտի Մեխակյանի բնակավայրում Արագածում, շատ պարզ օրինակ, հիմա կարող եք նայել փողոցների վիճակը, թե ինչպես է մարդը ղեկավարել խոշորացած համայնքը։ Սա, խնդրեմ, նույն վիճակն է, եթե սա մի թեթև անձրևային վիճակը դառնա, եղանակ դառնա, նույն լինելու է Երևանի վիճակը։ Խայտարակ փողոցներ, ոչ մի ասֆալտապատում, հենց այս մարդը այս կարգի կառավարել է իր բնակավայրը, դե պատկերացրեք ոնց է պատրաստվում ղեկավարի Էջմիածինը Վաղաշապատ խոշորացված համայնքը։
դուք ձեր մասնակցությամբ ակտիվ մասնակցեք, մերժեք քաղաքացիական պայմանագրին, ձեր ձայնը տվեք Մայր Հայաստան կուսակցությանը, ինչպես Երևանում այստեղ նույնպես պատրաստում է մեր թիմը կռիվ տալ, ուղղակի Երևանում մեր երևանցիների քիչ մասնակցության արդյունքում լեյքի պայմանավորություն ձեռք բերեցին Արամ Զավելի Սարգսյանի հետ եւ զավթեցին իշխանությունը, այստեղ թույլ չենք տալու, դուք միանշանակ համոզված եղեք ձեր օգնությամբ այնպես է կանելու, որ քաղաքացիական պայմանագիրն ու հանրապետությունը զրկվեն իշխանությունից։ Իսկ երեք այս քաղաքացիական պայմանագրի խմբակի հովանավոր, այսպես ասած, ով որ խոսք էր տվել 60% ձայն խփի, ինչպես Փարաքարն էր խոսք տվել, Խուդրացյան Դավիթ։ Այս մարդը երեք արտահայտություններ էր անում, հիմա թողել է քարոզարշավը, հարձակվել է Մայր Հայաստան կուսակցության վրա։ Դուք չեք կարող ոչ մի բան անել, Խուդրացյան Դավիթ։ Ձեր միակ հույսը մնացել է ապօրինի գործեր կարելը, փորձեք, շարունակեք փորձել կարել գործել, կռիվ եք տալի նկարների հետ, բայց ամբողջ Էջմիածին քաղաքը տոնածառ եք դարձրել, Արգիշտի Բեխակյանը նաստղդեք սարքե տոնածառի, ոնց թեքվում եք ինքնա։ Հիմա կռիվ տուն, ինչքան կարաս կռիվ տուն, ինչքան կարաս սևացրու, բայց քեզ խոսք եմ տալի, դու շատ նեղ ու այսպես ասած նոր իրողության մեջ է զարթնելու, Կիրակի օրը ընտրությունի արդյունքներից հետո երկուշաբթի քեզ նոր սյուրպրիզներ է սպասվում, քո այսպես ասած 50+ խփելը շատ վատ անդրադարձ ունենալու ու Էջմիածնեցի վաղաշաբաթի ձեզ ուղարկելու է պատմության աղբանոցը։ Խուդրացյան Դավիթ փորձի սևացնել Մայր Հայաստան կուսակցությանը, իսկ Մայր Հայաստան կուսակցությունը իր գործը լավ գիտի։ Մենք մասնակցելու ենք, որ դուք մերժվեք, ու դուք մերժվելու եք 16-ին Կիրակի օրը։ Մայր Հայաստան, համար 4, Արագածի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը, Քրեաթերթիկ համար 4, նոյեմբերի 16-ի ընտրություններին մենք մասնակցում ենք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակի եւ նրան կցվածներին մերժելու եւ նոր իշխանություն ձևավորելու նպատակով։ Ինչ են անում սրանք։ Սրանք գործեր են կարում մեր ցուցակը վաղաշաբաթում գլխավորող Գրիշա Հարությունյանի ու Դավիթ Կարապետյանի դեմ։ Հոտոտել, քուճուճնարել երևի ինչ-որ թուղթ են մոգոնել, որը փորձել են դնել այդ կարված գործի հիմքում։ Եթե հոտոտում եք, հիմա այս ձեզ ուղղություն ասեմ, գնացեք ձեր ամբողջ թիմով հոտոտեք։ Երբ որ Գրիշա Հարությունյանը ստանձնել է Դոս համայնքի ղեկավարումը, բյուջեի մնացորդը եղել է 86,000 դրամ, երբ որ հանձնել է, կազմել է ավելի քան 7 միլիոն դրամ։ Դավիթ Կարապետյանը, երբ որ 2001-ից ստանձնել է Ծաղկունք համայնքի ղեկավարումը, բյուջեն ունեցել է մինուս 37 միլիոն դրամ, հետո 2021-ին հանձնել է բյուջեն պլյուս 38 միլիոնով։ Թե գնացեք ու հոտոտեք, քուճուճարեք, բայց նայեք վերջում ինքներդ ձեր վրա դուրս չկաք։ Այդ շատ կարևոր հանգամանք է։ Եվ ամենակարևորը, մեր մոտ ցուցակում հայտնվել են այնպիսի սկզբունքային մարդիկ, օրինակ Դավիթ Կարապետյանը, Գրիշա Հարությունյանը, Մամել Բաբայանը եւ մյուսները, ովքեր իրենց պատվից ցածր են համարել ձեր հետ աշխատելը եւ 21 թվականին կամովին հրաժարվել են համայնքը ղեկավարելուց։ Դրանից հետո դուք հասկանալով, որ ոչինչ չեք եւ ձեզանից ոչինչ չեք ներկայացնում, խոյ համայնք եք սարքել եւ գյուղերի ղեկավարումը դարձրել եք նշանակովի։ Մեր ցուցակի մարդիկ եղել են ընտրովի, դրանք էական տարբերություններ են։ Եվ հիմա դուք չկարողանալով մեր դեմ որևէ բան հակադրել, փորձում եք գործ կարել ու այն տղային, որ առաջադրել եք Արագած գյուղից, ուզում եք ներկայացնել որպես օդից, լուսնից ընկած մի տղա մեր մինուճակ, որը իբր կապ չունի ՔՊ-ի հետ։ Ուրեմն Արագածի սիրելի բնակիչներ, հարգելի վաղաշաբաթցիներ, հարգելի ընտրողներ, դուք մի պարզ բան իմացեք, ձայնը տալով ՔՊ-ին եւ
նրանց ցուցակը գլխավորող Արգիշտի Մեխակյանին դուք քվեարկում եք Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագրի, Փաշազադեի, Թուրքիայի ու Ադրբեջանի ծրագրերի համար։ Դրա համար մենք ձեզ կոչ ենք անում դրսևորել քաղաքացիական բարձր գիտակցություն, մասնակցել ընտրություններին և վրընդել ԿՊԱ-ական խմբակին Վաղաշապատի վրայից։ Ձեր քվեարկությամբ քերեք, մաքրեք և պատմության գիրք ուղարկեք այս անփառունակ իշխանությանը։ Վաղաշապատում իշխանափոխությունը կնպաստի ամբողջական իշխանափոխությանը։ Մայր Հայաստան, Համար չորս, համար չորս, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր։ որ փոխենք։ Մայր Հայաստան կուսակցություն Գրիշահարությունն Դավիթ Կարապետյան Հերսինե Ուկաչյան Քրեացիայի համար 4 միացիր Մայր Հայաստան կուսակցություն Քրեացիայի համար 4 միացիր որ փոխենք Սերին վաղաշապատ սուրեն Էչ միազիկ իմ այս Հայաստան Վաղաշապատ ոստան ես դու մեր դպրության Դապցի ոչնար նոր պայքարի ոչայության Հարգելի վաղաշապատցիներ, Արագածի սիրելի բնակիչներ, Արագածը հերոսացին գյուղ է, բայց հիմա ձեր գյուղը ուզում են դարձնել ուրացողի գյուղ։ Նիկոլ Փաշինյանը այս ընտրություններին մասնակցում է ուրացողների դաշինքով։ Մեկը սեփական հոր հաստատն է ուրացել, դա Արգիշտի Մեխակյանն է, մյուսներ սեփական եղբոր հիշատակն է ուրացել, դա տխրահռչակ Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանն է, իր փոքրիկ մատնիչ և սադրիչ դրածոյով։ Ես մի քանի հրետորական հարց եմ ուզում հնչեցնել Արգիշտի Մեխակյանին։ Արգիշտի Մեխակյան, դու ես համաձայն Նիկոլ Փաշինյանի հետ, որ քո հոր ազատագրած Արցախը թոք է եղել Հայաստանի վզին։ Արգիշտի Մեխակյան, դու ես համաձայն Նիկոլ Փաշինյանի հետ, որ պետք է հարձակվել հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ։ Արգիշտի Մեխակյան, դու ես համաձայն Նիկոլ Փաշինյանի հետ, որ մենք մեր հիշողությունից պիտի ջնջենք հայոց ցեղասպանությունը, մեր պատմությունը, Արարատ լեռը, պահանջատիրությունը։ Արգիշտի Մեխակյան, դու ես համաձայն Նիկոլ Փաշինյանի հետ, որ մենք պետք է խաչ քաշենք մեր պատմական հայրենիքի վրա, այն հայրենիքի, որի մասին երազում էր քո հայրը, ով ասում էր, որ որդից պետք է զոհվի բանում, իսկ թորս մեծ հայքում։ Իրականում սրանք հռետորական հարցեր են, որովհետև Արգիշտի Մեխակյանը ուրացել է սեփական հերոս հորը և որպես իր քաղաքական հայր է ճանաչել Գավաճան Նիկոլ Փաշինյանին։ Արագածի հարգելի բնակիչներ, ընդհանրապես այսպիսի խոսք կա, ասում են պտուղը ծառից հեռու չի ընկնում, բայց տվյալ դեպքում պտուղը ծառից այնքան է հեռու ընկել, որ գնացել է, գլորվել է և մտել է Նիկոլ Փաշինյանի փեշերի տակ։ Այն Նիկոլ Փաշինյանի փեշերի տակ, որ ինքն էլ վախից գնացել և պահկվել է Էրդողանի ու Ալիևի փեշերի տակ։ Բա եթե այդքան դուխով եք, մի հատ ձեր դուխով գլխարկները ձեր հետ պահած դարակներից հանեք, դրեք ու եկեք ներկայացեք Վաղաշապատցուն։ Թե լավ գիտեք ինչ խայտարակ վարկանիշ ունեք, թե Վաղաշապատում, թե ընդհանրապես ամբողջ հանրապետությունում և իրականում ժողովուրդը ինչ է մտածում ձեր մասին։ Դրա համար էլ
ծրագրերի վրա ԿՊԻ-ի այդ նշանը տարել եք մի փոքր անկյունում այսպես թաքցրել եք։ Որովհետև շատ լավ գիտեք, որ Նիկոլ Փաշինյանի հետ ասոցացվելը խայտարակություն է։ Որովհետև շատ լավ գիտեք, որ Նիկոլի հետ քսվելը արոտ է։ Բայց դե Արգիշտի Մեխակյան, չի ստացվելու։ Դու Նիկոլ Փաշինյանին քո վրայից չես կարողանալու քերես, որովհետև դու Արգիշտի Մեխակյան, Նիկոլ Փաշինյանն ես։ Դու քո ազատագրած Արցախը, քո հոր կողմից ազատագրած Արցախը թող ես համարում Հայաստանի վզին, որովհետև դու հարձակվում ես մեր առաքելական Սուրբ եկեղեցու դեմ, որովհետև դու նախընտրել ես սպառնալ արժանի հոր անարժան զավակ, որովհետև դու Նիկոլ Փաշինյանի հետ հավասարապես կիսում ես այս ադրբեջանա-թուրքական քաղաքականության ողջ պատասխանատվությունը։ Հարգելի վաղաշապացիներ, լավ իմացեք, նա, ով կուրացել է սեփական հորը, կուրանա նաև սեփական հայրենիքը։ Նա, ով կուրացել է սեփական հորը, կուրանա նաև սեփական պատմությունը, լեզուն, ինքնությունը։ Նա, ով կուրացել է սեփական հորը, կուրանա նաև իր համաքաղաքացիներին, իր համագյուղացիներին, ձեզ բոլորին։ Հետևաբար, նոյեմբերի 16-ին գնացեք ընտրատեղամաս և ցույց տվեք, որ վաղաշապացին ունի թասիբ և արժանապատվություն։ Գնացեք ընտրատեղամաս և ցույց տվեք, որ դուք մերժում եք կուրացողների դաշինքին։ Գնացեք ընտրատեղամաս և ցույց տվեք, որ Արագածը ոչ թե Քավաճանի, ոչ թե կուրացողի, այլ հերոսի գյուղ է։ Գնացեք ընտրատեղամաս և քաղաքական թարս ապտակ հասցրեք այս կուրացողների, սանդրիչների, մատնիչների և այս զբաղխոսների դաշինքին։ Գնացեք ընտրատեղամաս և կատարեք ճիշտ ընտրություն։ Մայր Հայաստան, Համաչոս, համաչոս, Մայր Հայաստան։ Այգացի հարգելի բնակիչներ, ձեզ Մայր Հայաստանն է ողջունում։ Մենք թիվ 4 քրեաթերթիկն ենք, անպայման գնացեք ընտրատեղամաս, անպայման մասնակցեք ընտրություններին, որ ինչ-որ մարդիկ կյանքը հայրենիքին նվիրած իրենց հարազատի անունը չկապիտալիզացնեն, դառնան պատեհապաշտ կարիերիստ ու ձեր փողոցները մնան այս վիճակում։ Արգիշտի Մեխակյան, դու ամոթից գետինը չես մտնում, իբր խոյ համայնքը, ես իմ ինչ ես արել, հիմա գնում ես ուզում ես խոշորացված Վաղաշապատ համայնքինը դառնաս, ուրեմն, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, Համար 4, Սիրելի հայրենակիցներ, ուրեմն երբ որ այդ մարդը էլի իր հոր անունը թափահարելով կգաց այդ դուռը, հələ մի անգամ հարցրեք,
Երբ որ Արգիշտի Մեխակյանը կգա ձեր դուռը եւ հոր անունը տալով կմեկը խնդրի ձեզանից։ Հələ մի հատ կհարցնեք, կասեք մինչև 18 թիվը դու քաղաքացիական պայմանագրի հետ ինչ կապ ունեիք։ Այդ կուսակցությունը, որ քեզ առաջադրել է, դու այդ կուսակցության տեղը երբանից ես իմանում։ Այդ մարդը, Արգիշտի Մեխակյանը, նախկին իշխանությունների օրոքել, լոյալ, կամակատար, պաշտոնյա, ոչնչով աչքի չընկած, կարիերայի հետևից ընկած, էլի հոր խաթր նախկինների օրոք բարեհաճության արժանացած, էդ է եղել այդ մարդու կենսագրությունը, ոչ մի բանով աչքի չի ընկել։ Հիմա նույնն է այսօր, այն տարածքային կառավարման նախարարներ, որ ասենք ճամարտակում է Մայր Հայաստանի հասցեին, նրան էլ հարցրեք, ասեք, դուք այդ կուսակցության հետ ինչ կապ եք ունեցել։ Երկուսն էլ միջի, վիճակագրական պատեհապաշտներ են։ Դրանք այդքան պլոճիկ կարային ունենային, երբևէ ընդդիմություն ելնեին, ով եղավ իշխանություն դրա կողքն եղել ու լինելու միշտ։ Բայց Մայր Հայաստանի պարագայում այդ պատեհապաշտներին տեղ չեք տալու։ Թող ամեն մեկը իր արժանի զբաղմունքով զբաղվի։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, որևիցե մեկը, երբ որ կգա իմ ձեր դուռը կթակի և քրեկը հայցի, կհատն ուշադիր նայեք այդ մարդը անձամբ ինքը, ինքն իրենով, կյանքում ինչի է հասել, ինքն իր շնորհքով, ինքն իր կրթությունով, ինքն իր մակարդակով, մի 10 հոգու ղեկավարած կա, 2 կոպեկի հարկ բուծած կա այս երկրի, մի արժեք ստեղծած կա, երկրի համար ճակատագրական պահին մի պատասխանատվություն ստացած կա, թե իրակ բանի համար է մենակ, կոստում, սպիտակ օձիկ, կաբինետ, կարիորանտ, կարայողական նվիքելա, մենշևիկները գնան, գլխարկը փոխեն, հիմա այդ բոլշևիկների հետ նստեն տարբեր աթոռների, այդ կարգի մարդիկ չարիք են, այդ կարգի մարդիկ չարորակ ուռուցքի մետաստասներ են, ովքեր քայքայում են, ովքեր սնուցում են պատեհապաշտությունը, կարիերիզմը և կապիտալեցացնում են իրենց հարազատի անմահ հարյուրը։ Այդ մարդիկ անելիք չունեն այս երկրում, այդ մարդիկ իրավունք չունեն ոչ մի բարձր հավակնություն ունենալու, այդ մարդիկ պիտի երիցես մերժված լինեն, որ առաջին հերթին այս փողոցները այս վիճակում չպահեն։ Բանիկ, Ո՞վ են խանգարում, անեիք, ասատ անեիք այս փողոցները, ոչ ասած անեիք ղեկավար եղած ժամանակ, բայց ինչի չեք արել։ Հենց անուններ եք ուզում դնել դժգույն ու դժբախտ, որ ես էլ հանձնեք, դա ձեր մոտ լավ է ստացվում, բայց մի տուտը բլը, գոյություն ունի Մայր Հայաստանը, որը ձեզ բերել է շատ լավ փայլուն առաջարկ, գնացեք ընտրատեղամաս, մասնակցեք ընտրություններին և ձեր ձայնը տվեք արժանապատիվ և ճանապարհանցած մարդկանց, այլ ոչ թե այն կուսակցությանը, որը 4 կարգի ցորեն է բերում թուրքի տարածքով, ուրախանում է, մեկ էլ որ ասում են դա անասնակեր է, ասում է ոչինչ, մենք կուտենք։ Դուք բերեք, դուք կերեք այդ անասնակերը, դուք դա ձեր համար եք բերել, եթե դուք դա համարում եք նորմալ, եթե դուք պատրաստ եք թուրքին տարածք զիջել, բայց թուրքի տարածքով 4 կարգի ցորը բերելուց հպարտանալ, նշանակում է դուք խոլեռա եք, որին պետք է մաքրել ամբողջ հանրապետությունով Այրումից մինչև Մեղրի, Գյումրիից մինչև Գեղարքունի, այդ խաչով հատվածով պետք է ձեր նման արևահաճո հացկատակներին վռնդել պաշտոններից, ու դա սկսելով վաղ շաբաթից որպես վերջին արան ամբողջանալու առաջիկա ընտրություններով։ Դրա համար կոչ ենք անում, գնացել ընտրատեղամաս և ձայնը տալ Մայր Հայաստանին, Մայր Հայաստան, Համար 4, Համար 4, Մայր Հայաստան, միացի, ողողեք, միացի, ողողեք, միացի, ողողեք։ Արագացի, հանգերի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, գրաթերթի Համար 4, մենք ես կոչ ենք անում, հատկապես արագացում պատմության աղբանոց ուղարկել քաղաքացիական պայմանագրին, որովհետև ձեր արժանի գյուղը, արժանի զավակ է տվել իդեմս Մեխակ Մեխակյանի
բայց մենք հիմա ունենք նրա անարժան հետևորդը, որը ուրացել է սեփական հոր անցած ճանապարհը, ուրացել է մեր Արցախը, ուրացել է մեր Արարատը, ուրանում է հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Դուք հնարավորություն ունեք մերժելու այս անարժանների, ուրացողների, մատնիչների դաշինքին։ Սրանք կերտ գործեր կարողներ են, և մենք ողջունում ենք ձեզ մայրիկը, ողջունում ենք, և մենք ձեզ կոչ ենք անում արժանի պատասխան տալ այս ուրացմանը, արժանի պատասխան տալ այս կեղծ հետապնդումներին։ Նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրությանը և ձեր քվեի ուժով ձևավորեք նոր իշխանություն, իդեմս Մայր Հայաստանի։ Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, միացիր, փոխփոխենք, միացիր, փոխփոխենք։ Արագածի հարգելի ժողովուրդ, ձեր վրա մեծ պատասխանատվություն է դրված։ Այսօր վաղաշաբաթը դարձել է Հայաստանի քաղաքական մայրաքաղաքը, ողջունում ենք ձեզ, բարև ձեզ։ Հայաստանի քաղաքական մայրաքաղաքը, որովհետև վաղաշաբաթի ընտրությունները կարևորագույն նշանակություն ունեն։ Համապետական մասշտաբով այս իշխանություններին մերժելուց առաջ դուք պետք է մերժեք քաղաքացիական պայմանագրին հենց վաղաշաբաթում։ Դա շատ խորհրդանշական կլինի։ Այդ մերժումով մենք կկարողանանք ձևավորել նոր ազգային իշխանություն։ Մենք ցույց կտանք ամբողջ աշխարհին, որ հայ ժողովուրդը չի ընդունում այս սրբապիղծների դաշինքին, չի ընդունում կեղծ պատարակները և քվեարկում է իօգուտ նոր ազգային իշխանության։ Հարգելի հայրենակիցներ, շատ կարևոր է ձեր մասնակցությունը ընտրությանը, շատ կարևոր է ձեր քվեարկությունը, ձեր քվեարկությամբ ձևավորվելու է նոր իշխանություն, որը փոփոխություն կբերի յուղի կյանքում, համայնքի կյանքում և պետության կյանքում։ Շատ կարևոր է, որպեսզի մենք միասնական ջանքերով մերժենք այս թրքահաճո, ադրբեջանահաճո իշխանությանը և կարողանանք անել ամեն ինչ, որ օրինակ գյուղացին հարձակումների չենթարկվի, որ ջերմոցների համար կամայական թվեր և գերբարձր թվեր չսահմանվեն։ Մայր Հայաստանը դեմ է այդ մոտեցմանը և ամեն ինչ անելու է, որպեսզի գյուղացին ամենանվազագույն գներով, մատչելի տարբերակով օրինականացնի ջերմոցները։ Մենք պետք է քվեարկենք, որպեսզի մանկապարտեզները լինեն անվճար։ Մենք պետք է քվեարկենք, որպեսզի այսպիսի խայտառակ ճանապարհներ չունենանք և ասֆալտապատումը լինի ոչ թե գովազդային արշավ, այլ մեր կյանքը բարելավող հնարավորություն։ Մենք պետք է քվեարկենք, որպեսզի տրանսպորտային ցանցը բարելավվի և չլինեն գյուղեր, որտեղից օրինակ կիրակի օրերին կամ այլ օրերին մարդիկ հնարավորություն չունենան տեղափոխվել Էջմիածին։ Մենք պետք է քվեարկենք, որպեսզի քաղաքական շներից մաքրենք մեր համայնքը և լուծենք օրինակ Էջմիածնի թափառող շների խնդիրները։ Մենք պետք է քվեարկենք, որպեսզի աշխարհը տեսնի, որ հայ ժողովուրդը արժանապատվություն ունի և կարող է իր ձեռքը վերցնել իշխանությունը, որը նրանից խլել են Նիկոլ Փաշինյանն ու իր խմբակը։ Եվ ի վերջո, Արագածը պետք է մասնակցի ընտրությանը և քվեարկի, որպեսզի իր վրայից մաքրի այդ ուրացող տղայի խարանը, որովհետև այս գյուղը մեծ հերոս է տվել, չպետք է տա նաև մեծ ուրացողի։ Մենք ուրացողների, սրբապիղծների, մատնիչների դաշինքի դեմ ենք։ Մայր Հայաստանը օրվա իշխանության հիմնեք գաղափարական ընդդիմախոսն է և մենք ամեն ինչ անելու ենք,
որպեսզի վաղաշապատում ձևավորվի նոր ազգային իշխանություն։ Մենք այլընտրանք ենք այս համակարգին։ Մենք դուրս ենք նախկինի ու ներկայի կեղծ բանավեճից։ Մենք ինքնուրույն այլընտրանքային ուժ ենք եւ պատրաստ ենք ստանձնել միավորողի, կոնսոլիդացնողի մերանի դերակատարում եւ ձևավորել արդյունավետ իշխանություն։ Մենք ակնկալում ենք, որ ընդդիմադիր քաղաքական դաշտը ամեն ինչ պետք է անի, որպեսզի ԿՊ-ն իշխանազրկվի վաղարշապատում։ Այս առումով մենք գաղափարական ու ծրագրային առաջամարտիկն ենք։ Մայր Հայաստանը դրոշակակիրն է փոփոխությունների եւ այդ փոփոխությունների հիմքում ժողովրդի միասնական կամքն է։ Ժողովուրդն է իշխանության աղբյուրը եւ Մայր Հայաստանը ապավինում է ժողովրդի աջակցությանը։ Մայր Հայաստան, Համար 4, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք։ It's me, I see in my Հայաստան Շապատ, ոստան ես դու մեր դպրության Դարձիր ոչնակ, նոր պայքարի ողջայության Սուրբիմ Էջմիածին Համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք։ Դավիթ Կարապետյան, Հերցինե Ուկաչյան, Քրեատիվ համար 4, միացիր, որ փոխենք։ Արագացի, հարգելի բնակիչներ, ձեր ողջունում է Մայր Հայաստանը։ Մենք մեր ասելիքը չենք թաքցնում, մենք մեր թիմը չենք թաքցնում, մենք չենք թաքցնում փոքրիկ լուգոպիտերի հետևում, մենք չենք թաքցնում այլոց ծրագրերի հետևում, մենք պաշտպանելով ամբողջ թիմով ներգրավել ենք վաղաշապատի ընտրություններին եւ մեր ասելիքը ձեզ ենք ներկայացնում ուղիղ շփումների միջոցով։ Մենք չենք ամաչում մեր անցյալից։ Մենք խոսք ունենք ձեզ ասելու։ Թող ամաչեն նրանք, ովքեր թաքնվում են։ Երբ ընտրաշավը նոր էր սկսել, ԿՊ-ի դրածոն ինչ-որ բամբասանքային լուներ էր տարածում մեր Դավիթ Կարապետյանի հասցեին։ Երբ որ հնչեց արի դեմ առ դեմ ուղիղ եթերում բանավիճենք առաջարկը, այդ դրածոն հրաժարվեց այդ առաջարկից։ Բայց եթե ասելիք ունեիք, գայք ասեիք,
այլ ոչ թե թամաշա շոուներին մասնակցեք։ Եթե ձեր շեֆը այդ չկայացած ֆյուրերիկը ասելիք ունի, թող գա վաղաշապատցիների առաջ ներկայանա, բա ինչի եք թաքնվել, ինչու բմբուն չեք կտրում, բլբուլ ավելի ճիշտ, ինչու չեք խոսում, բա 18 թվականին Երևանի ընտրությանը բոլորին գցել էիր մի կողմ, ինքդ անձամբ տանում էիր մի կողմ այդ քարոզարշավը, որովհետև այն ժամանակ մարդիկ հլը էյֆորիայի մեջ էին, չգիտեին դու ով ես, դրաշի հետևը թաքնված, ինչ-որ բաներ էիր խոսում, ինչ-որ ասֆալտին էիր փռում, ինչ-որ պատերին էիր ծեփում, հիմա ինքդ ծեփ պատես թուրք ադրբեջանական պատերին, ողջունում ենք ձեզ, և ասելիք չունես, դրա համար արդեն թաքնվում ես, այսպես կոչված ուժայինների հետևում ու փորձում ես գործեր կարել։ Վաղաշապատցիներին էլ դեմ ես տվել մեկին, ով հոր անցած ճանապարհն է ուրացել, ով անպատասխանատու հայտարարություն է անում, թե նախկին ՔՊԱ-ականների արածների համար ինքը որևէ պատասխան չունի տալու։ Հավոր վաղը, հենց վաղը, սա փոխվի, է դրան էլ եք ուրանալու, չնայած զարմանալի չէ, ուրացողների դաշինքից այլ բան սպասել չի էլ կարելի։ Նիկոլ Փաշինյանը ցույց է տվել, որ ցանկացած պահի կարող է ուրանալ եւ իր թիմակիցներին եւ իր հայրենիքը։ Իսկ որ անասնակերով հրճվել են, փաստորեն ձեր կյանքի նպատակն այն էր, որ Արցախը հանձնեիք, Արցախից սորելն էլ հետը, այդ հսկայական մեր պաշարներն էլ հետը, ու հետո ժողովրդին հիմա այդտեղ դրած ասեք, որ ուրախացեք, որ Ադրբեջանի ճանապարհով ցորեն է գալիս, հա, դա է ձեր նպատակը։ Դե ուրեմն մեր ժողովուրդն էլ իր նպատակը պետք է իրագործի։ Պետք է մերժի այս ուրացողների դաշինքին եւ վռնդի նրանց համ Արագածից, համ Վաղաշապատից, համ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտից։ Դրա համար Մայր Հայաստանը եկել է իր դեմքով, իր ծրագրերով, իր թիմակիցներով ձեզ է ներկայանում, որովհետև մենք չենք ամաչելու ոչ մեր ծրագրերից, ոչ մեր թիմից, ոչ մեր գաղափարներից, ու դրա համար էլ կոչ ենք անում ձեզ քվեարկել Մայր Հայաստանի օգտին։ Մայր Հայաստան, Համար 4, Համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան, Համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, Համար 4, Համար 4, Մայր Հայաստան, Համար 4, Շապատ սուրբին, էջ միացի
ջան, ողջունում ենք ձեզ, սիրելի արագածքիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, անպայման մասնակցեք ընտրությանը, անպայման, եկեք գալ ձեզ ողջունենք, Սապարություն երեքս։ Ապրեք։ Լավ եղեք։ Ժողովրդան, բոլորիս համար արժանապատվության խնդիր է հենց Արագածում քաղաքացիական պայմանագրի պատասխանը տալը։ Որ իրանք իմանան, որ այդպես չի, որ հանուն պաշտոնի, փողի, թարանի, կոռուպցիայի կարելի է ուրանալ ու այդ ամեն ինչը մարսել։ Ինչի մենք ուրացող ժողովուրդ ենք, այս ինչ վիճակի մեջ են գծել մեր ժողովրդին, որ վախի մթնոլորտ ստեղծելով ուզում են ձայներ հավաքել։ Չեք էլ ամաչում։ Մարդիկ գալիս են հանդիպումների աշխատանքից հանում եք, սպառնում եք, որ կհանեք, հետո վարչական ռեսուրս եք կիրառում, չգիտեմ որտեղից մարդկանց բերում եք ձեր հավաքներին, ասում եք այդ գյուղի բնակիչներ են։ Մենք օրինակ չենք թաքցնում, ասում եք ամբողջ թիմով եկել եք Երևանից, Գյումրիից, Կիրովականից, մյուս տեղերից, ասում եք եկել եք։ Մենք թաքցնելու բան չունենք։ Մեր էջնացնի թիմը ամբողջ կազմում մասնակցում է հանդիպումներին։ Մենք չենք ամաչում, դուք ամաչեք, որ ցույց տալու բան չունեք, որ Արագածը պետք է մասնակցի ընտրությանը եւ պատասխանը տալիս ամենին, մենք կասկած չունենք։ Բարեձեզ հայրիկ ջան։ Մենք վստահ ենք, որ դուք այդ խոսքը ասելու եք նոյեմբերի 16-ին, որ Արագածը ցույց է տալու, որ ինքը մերժում է ուրացումը, մատնագրերի ներկայացումը, կեղծ պատարակները, Արարատի ուրացումը, Արցախի ուրացումը, մեր Հայաստանի տարածքների ուրացումը եւ ընդհանրապես մերժում է թերքացումը։ Մենք Մայր Հայաստանն ենք, մեր քվեաթերթիկը համար 4-ն է եւ մենք դες կոչ ենք անում քվեարկության օրը միանալ մեզ, միանալ մեր պայքարի եւ թեւավորել ազգային նոր իշխանություն։ Միացի! Որ փոխենք։ Միացի! Որ փոխենք! Մայր Հայաստան! Համար 4։ Համար 4! Մայր Հայաստան։ Senin var şafak sürgün hiç mi yazın May Hayastan Şafak Ostan mezun elde prüzyan Tapsi koçlar Norpay marivo kayucan Կանցնորել ապրելության ու տխրության եկել է ժամը կողաչի շուզնիության Սեն կուրասի կողքու հավար Վաղը շապան Սեն վաղը շապան Սուրգին էչ միասի
Արագած գյուղի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում եմ Հայ Հայաստան կուսակցությունը։ Մենք քվեաթերթիկով համար 4-ն ենք։ Ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցեք ընտրություններին։ Միացեք մեզ, որ փոխենք այսօրվա իշխանությանը։ Միացի՛ն! Որ փոխենք! Միացի՛ն! Որ փոխենք! Հայ Հայաստան! Համար 4! Համար 4! Հայ Հայաստան! Մարի ջան, բարև ձեզ։ Ավե։ Արեքնար որպեսզի այլևս առանց ասֆալտի չմնան ձեր ճանապարհները։ Սիրելի հայրենակիցներ, ամեն օր որ դուք մանկապարտեզ կամ դպրոց եք ուղեկցում ձեր երեխաներին այս խայտառակ ճանապարհով, ինչ եք մտածում։ Մտածում եք, որ քաղաքացիական պայմանագիրը ու Նիկոլը կրկին պետբյուջեից հերթական գումարները դուրս են գրել, մսխել են, իրենց գրպաններն են լցրել, բայց ձեր համար ուրիշ տեղերից ասֆալտի կրճոններ են բերել կամ խիճ են բերել լցրել, որ նորից ցեխակոլոր վիճակում երեխաները գնան դպրոց, մյուսներն էլ մանկապարտեզ։ Այս խայտառակ իրավիճակը պետք է փոխել։ Եվ Արգիշկի Մեխակյան, սա քեզ համար մեռներում հավասար է։ Դու ավելի լավ է մեռնեիր, քան այս գյուղը այս վիճակում լիներ։ Դու մուրացել ես քո հոր արարքը, հերոսությունները։ Եվ եթե դու մի քիչ տրամադրություն ու տասիկ ունենայիր Արգիշկի Մեխակյան, դու հենց այսօր քո տեխնատությունը կհանեիր եւ այդ ուրացողների դաշինքից հնարավորինս հեռու կգնայիր։ Կգնայիր հորդ Սուրբ Գերեզմանի առջև կմեղանչեիր ու կփորձեիր դարձի գալ։ Կգնայիր հայ առաքելական եկեղեցում մայրաքոր Սուրբ Էջմիածնում մոտ կվառեիր, ներում կխնդրեիր ու կփորձեիր դարձի գալ։ Մտածիր ես ամենի մասին, երբ որ ինքդ քո առջև մենակ ես լինում ու փորձում ես հորդ հետ որևէ խոսք փոխանակել քո մտքում։ Ամոթ է։ Հերոսի զավակը այս վիճակում քաղաքացիական պայմանագրի կողմից չի առաջադրվի։ Արցախը ուրացողի, Արցախը ծախողի կողքը չի կանգնի։ Տեսնում ես, որ Նիկոլ Փաշինյանը ամաչում է իր դեմքով գալ վաղաշաբաթ խոշորացված համայնքի մեր ընտրողներին ներկայանալ։ Ամաչում է եւ վախենում է, որովհետեւ շատ լավ հասկանում է, որ ինքը խաղացել է էմոցիաների հետ, ձեռք է բերել մեր երկրի իշխանությունը եւ հնարավորինս եւ քալաներ է, եւ կեղեքում է, եւ մեր սահմաններն է փոքրացնում։ Արգիշկի Մեխակյան, ոչ եմ անում քեզ, հենց այսօր տեխնատությունը թանել, գնալ մոմբարել եւ փորձել դարձի գալ։ Մի ուրացի,
որ մենք տեսնում ենք ԿՊ-ի դեմքը հենց քո հայրական գյուղում։ Այս գյուղում ճանապարհները բառապացույցն են, թե ինչպես է ԿՊ-ն ու Նիկոլը վերաբերվում այս գյուղի բնակիչներին։ Տեսնում ենք, թե ինչպես է դուք վերաբերվում այս մարդկանց կյանքում որևէ դրական փոփոխություն չկա։ Իրենք են իրենց աղքատիկ խեղճ ու կրակ կենսաթոշակը, աղքատիկ խեղճ ու կրակ մանկավարժի աշխատավարձը ու ցեխոտ ճանապարհներով գյուղական ցեխոտ ձեր կողմից ցեխոտ դարձրած ճանապարհներով քանդված ու քարավ եղած դպրոցներում դասերը, որտեղ փորձում ես ուրանալ մեր պատմությունը, փորձում եք ուրանալ Մեսրոպ Մաշտոցին եւ արդեն հասել եք մեր ինքնության կարևոր ինստիտուտներից հայ առաքելական Սուրբ եկեղեցու։ Արգիշտի Մեխակյան, դու վերադարձիր քո հորը եւ հանիր տեխնազությունը։ Հանիր տեխնազությունը փրկի հորդ պատիվը։ Մեխակ Մեխակյանը արժանի չէ քո նման ուրացող վաստակ ունենալու։ Այս գյուղը նույնպես արժանի չէ քո նման ուրացողի։ Դու արժանի չես այս հերոս տնած գյուղի։ Հեռացի քաղաքականությունից, փրկի հորդ պատիվը։ Եվ սիրելիներս հիշեցնում եմ, որ Մայր Հայաստանը քրեաթերթիկում համար 4-ն է, Մայր Հայաստանը ներկայացնում է իր սեփական ծրագրերը, որոնք վերաբերվում են հենց ձեզ, սիրելիներս, սիրելի Արագած գյուղի բնակիչներ։ Ձեր ճանապարհները առաջին հերթին պետք է ասֆալտապատվեն եւ հնարավորինս բարեկարգվեն։ Մանկապարտեզները պետք է լինեն անվճար։ Ջերմոցային տնտեսությունները չպետք է մնան միայնակ իրենց խնդիրների առջև։ Մայր Հայաստանը հայ առաքելական Սուրբ եկեղեցու կողքին է, հայ մարդու կողքին է, արարող Հայաստանը շենացնող գյուղացու կողքին է եւ Մայր Հայաստանը ոչ է անում ճիշտ ընտրություն կատարել։ Կատարել ընտրություն հանուն ձեր խղճի, որպեսզի կարողանաք սիրելիներս ձեր երեխաների աչքերի մեջ նայել ու ցածել, որ գիտեք, մենք խնդրեցինք ԿՊ-ի, որպեսզի աշխատանքից չհանեին պապային, մոբային, հեռու կնոջը։ Բայց այսօր Արցախցու ճակատագրով Արագածն են ճանաչել է Նիկոլը, դժբախտ ու դժգույն ու տալիս է, որովհետև ես սխալ ընտրություն եմ արել։ Այնպես որ սիրելիներս, ճիշտ ընտրություն կանեք։ Երբեք թույլ չտաք, որ վաղաշաբաթ խոշորացված համայնքն էլ արժանանա Արցախի ճակատագրին ու ինչ-որ մեկը, ով դասալիք է եւ թերուս, եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին է սոզնձվել, համարձակվի ասել, որ վաղաշաբաթ խոշորացված համայնքն է դժբախտ է ու դժգույն, պետք է տանք Ալիևին։ Այնպես որ ճիշտ ընտրություն արեք, քվեախցիկում դուք եք որոշողը, վաղը Հայաստանի Հանրապետություն ունենալու եք թե ոչ։ Քվեախցիկում դուք մեր մենակ եք, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան։ Միացեք, որ փոխենք։ Համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4։ Միացիր, որ փոխենք։ Սերին վաղաշաբաթ սուրին հեչ միացի իմ այս Հայաստան Վաղաշաբաթ ոստան ես դում էլ դեպրության տացի ոչնավ նոր պայքարի ողջայության Եկել է շամը կողաչի շուշտիության Vati
միացին Իմ մայր Հայաստան Սերիմ վաղաշապատ սուպին Մեջ միացին իմ մայր Հայաստան Արագացի սիրելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, քվեաթերթիկ համար 4։ Մենք այս ընթացքում քայլեցինք գյուղամիջով և մեր ասելիքը ասեցինք։ Մենք հաղթելու բան չունենք։ Մեր վերաբերմունքը քաղաքացիական պայմանագրի, նրա դրածոյի և կցվածքների վերաբերյալ գաղտնիք չէ։ Մենք մեր ասեցինք Վաղաշապատցիներից ակնկալում ենք իրենց խոսքը, իրենց քվեարկությունը և մենք հնարավորություն պետք է ունենանք բոլորովս ամսի 17-ին արդեն մաքրագործված մտնել համայնքային կյանքի, պետական կյանքի մեջ։ Նոյեմբերի 16-ի քվեարկությունը այդ առումով շատ կարևոր է։ Դուք ձևավորելու եք նոր ազգային իշխանություն։ Բարև ձեզ, ողջունում ենք ձեզ, ժողովուրդ ջան։ Ձեզ լավոր, մենք Մայր Հայաստանն ենք, քվեաթերթիկ համար 4 և ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրության, խնդրեմ բուկլետներն տալ, որպեսզի մեր ժողովուրդը ծանոթանա ծրագրերին։ Անպայման մասնակցեք, Հայրիկ ջան, դուք անպայման մասնակցեք, եկեք ողջունենք։ Հայրիկին է ծափարենք ու շահազգա Pekene cerrah, Mega tutuma. Reklam mori veren mega tutuma işine çıkar. Antalya'nın sesi. Öyle mi Antalya? Bırakmayı hiç tanıyorsun ki. Beraber tıkkasından sorun değil. Noyunları hira gitsen. Minçev çağsan, lakararı şun yurt değil. Hasan, kendi aslında harut tarbatlar. Kıza hovama tuttu işte gören konesi, amanın konesi. Hemen o tekelim, beri tekadırım ben. Nur, Minçev Hasan, lakararı şun gören. Ayakta işte kontinca. Kasar edik, diş kamituna koy bak. Ameni de tanda sırayla verdirek, aşık kestima. Ne yap? O sanki haberine ama rekor basına da kovalım. Bakın hazır et, hiç fark rekor var. Çok iyi taş hata var destalıyım, iyi taş hata destalıyım. Tam iyi destalıyım bu. Es kanır bartırasında şimdi. Ha termos nere? Hına termos sarkı kalkacak sarkı. Şimdi kanı havazlar kovulsa sarkı. Hiç kullanmıyordu termosları masına koy. Ben sima hayatım ne ademle termosları sarkı. Tabii havazlar kovulsa. Neke sağlıma ve asıl Hadi olsun der. Hadi olsun, hadi olsun. Hadi çırağa kalsın. Անպայման մասնակցել եք ուսումը, անպայման, ձեր ձայնը շատ կարևոր է, ձեր քվեով ձևավորել եք նոր իշխանություն և ազատվելու ենք, միասնական ջանքերով ազատվելու ենք այս ադրբեջանահաճո սրբապիծ իշխանություններից։ Մենք Մայր Հայաստանն ենք, մենք թիվ 4-ն ենք։ Նոյեմբերի 16 Վաղաշապատ համայնք անպայման մասնակցեք ընտրությանից, նրանք ովքեր նոր են հետևում նաև մեզ համացանցով, տեղեկացնենք, որ մենք Արագած գյուղում ենք և
այս գյուղը շատ լուրջ անելիք ունի, որպեսզի իր վրայից քերի այն խարանը, որ ուզում են իր վրա թողնել ԿՊՆ ու իր խմբակը։ Մենք պետք է մերժենք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին եւ ձևավորենք նոր իշխանություն իդեմս Մայր Հայաստանի։ Մայր Հայաստան, համար 4, միացիր, միացիր։ Մենք բոլորս միասին նոյեմբերի 16-ին պետք է անպայման մասնակցենք ընտրություններին եւ դերս դնենք քաղաքացիական պայմանագիր կոչվածի իշխանությանը։ Մենք Մայր Հայաստանն ենք, մենք այս իշխանության թիվն ենք, գաղափարական ընդդիմախոսն ենք եւ ձեզ կոչ ենք անում միանալ մեր պայքարին եւ ձեր քննարկությամբ, քնեի ուժով ձևավորել նոր իշխանություն։ Մայր Հայաստան, համար 4, միացիր, միացիր։ Ազգային